just wash me down like Benjamin. Այս խոսքերն ասող պատանին 19-ամյա Արտակն է, ով րոպեներ անց պատրաստվում է նվաճել Սևանի ստորջրի աշխարը։ Չնայած առողջական լուրջ խնդիրներին, որոնք մանկական ուղեղային կաթվածի հետևանք են, Արտակը լիարժեքորեն վայելում է կյանքը, և սպորտը բոլորի համար կարգախոսի կենթանի մարմնացումն է։ Հաշմանդամային սպորտի հայկական ասոցիացիայի լողավազանում Արտակը հայտնի է որպես լավ լողորդ, և դայվինգի նկատմամբ գիրքը եկել է հենց այդտեղից։ Դայվինգը էլի սիրում եմ, նորդի սիրեմ, բայց մինչև այդ հաշմանդամային սպորտի հայկական ազգային ֆեդերացիայում լողորդ եմ եղել, երևի լողը ավելի շատ եմ սիրում, որովհետև 10 տարի զբաղվել եմ։ Փլեսերա մեջ էլ կխորանամ, բայց դայվինգն էլ լավ է։ Փադի անդամ իր մարս չի Մամիկոն Հակոբյանի և հայկական արմդայվինգ կազմակերպության ղեկավար Տիգրան Ազիզբեկյանի հետ Արտակը եկել է Սևան իրականացնելու իր առաջին բացօթյա սուզումը, որին նախորդել են մարսչի հսկողությամբ անցկացված սուզումները երևանյան լողավազանում։ Լիճը խաղաղ է, ներկաները ոգևորված Արտակի կամքի ուժով և հիացած նրա խիզախությամբ։ Արտակն արդեն սուզորդի համազգեստով է, սթափ է, հավասարակշռված, բայց ձայնում զգացվում է հասկանալի ուզմունք։ Հիմա կա մի քիչ լարվածություն, մի քիչ հետաքրքրություն, երևի այդքան է։ Ամեն ինչ պատրաստ է, մարզիչները ուշադիր և հոգատար, Արտակը ժպտում է և հայտնի տիեզերագնացի նման ասում՝ «գնացիկ»։ Մինչ մենք ապին դեռ քննարկում ենք տղայի իրոք արտասովոր տոկունությունը և նույնիսկ փոքրիչ նախանձում նպատակին հասնելու նրա համառությանը, մեզ է միանում նաև հաշմանդամային սպորտի հայկական ասոցիացիայի նախագահը։ Բավական լավ է, հաջող է, կարծում եմ ու հետաքրքիր։ Ահա և նա, օրվա հերոսը, ֆիզիկական ծանրաբեռնվածությունը ստիպում է նրան ծանը շնչել, բայց անհողդող դայվերը պնդում է, որ աբդուրս գալողալով, իսկ դեմքին մշտավար ժպիտ է։ Այո, այսպիսի սանով պետք է հպարտանա Մամիկոն Հակոբյանը։ Շատ լավ է, ես ուրախ եմ գրիջանիկ եմ, որ ստացվեց, մեր առաջի քայլնա, ընդրա իմնացիտ աշխատենք, շնորհակալություն, շնորհակալություն քեզ, ադրես, արտակյան, այն է տերը ծսկան սարատանը, ադրես, ինձ առակ եմ Հաղթանակը նվաճված է, հաղթողի ասելիքը, արժանի ուշադրության և ծափերի։ Ասեմ լավ սպորտաձևա, այդքան է կարամ ասեմ, ով էլ ցանկություն ունի կտեսնի, իսկ ով էլ խնդիր ունի, բայց ունի նստածը, թող ես բոլոր վատ օրինակներին մի հատ լավ օրինակ լինեմ։ Արտակի առաջին բացօթյա սուզմանը ներկա նրա ավագ գործընկերները կատարվածը բնորոշում են մեկ բառով՝ հերոսություն։ Ի դեպ, հերոսն արդեն երկրպագուներ ունի։ Եվ մինչ նա վայելում է արժանիորեն վաստակած փառքի պտուղները երջանիկ ժպիտով հաստատելով որ վարժեքը, մենք ակամայից հիշում ենք նրա խոսքի համես նախաբանը։ Բայց ես ոչ մի տարօրինակ բան չեմ անում։ Մաղթենք Արտակին առողջություն և նորանոր նվաճումներ, իսկ բոլոր նրանք, ովքեր ունեն լավ առողջություն, բայց դեռ ծուլանում են, կարծում ենք մտածելու առիթ ունեն, գուցե ժամանակն է վերանայել կյանքն ու ապրելակերպը։